Jeriko. Հարգելի ժողովուրդ, շատ շնորհակալ եմ, որ եկել եք, շատ շնորհակալ ենք, ու անպայման կարևոր եմ համարում, որ սկսենք հետո առաջով, որ մեր Հայտ Կոմիտասի ստեղծագործությունով սկսեցինք. Հայտարարում եմ համերգը բացված։ Thank you.
Շնորհակալ, շնորհակալություն։ Ձայնը լավաց, ես դուր ագալիս, ձայնը։ Շնորհակալություն մեր գրիքորին, շնորհակալություն մեր օվացիային, որ մեզ օգնում են, որ ձայնը եթե լավա, շատ լավա, շատ ուրախ եմ։ Շատ շնորհակալություն։ Thank you.
Շնորհակալություն, մենք երիտասարդ ենք, որ ձեր ծափերը մեզ ոգևորում են։ Կատարեն ձեր մոտ գրված է իհարկե Սեբաստիայի պար Արևմտյան Հայաստան բնականաբար Thank you.
Շատ շնորհակալություն, որ եկել եք, այսպես մեր խմբի կողմից, One Project-ի կողմից, ուզում եմ ասել բոլորիդ, անձ առ անձ, շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն, որ մեզ հավատացել եք, այդ շատ կարևոր է, որովհետև հիմա երեխաները ուզում են արդեն պրոֆեսիոնալ գոտի մտնեն, այդ ճանապարհին են իրանք, այսինքն Եվ ամենակարևորը, որ ուզում եմ շեշտեմ, որ այսքան երեխաներ չեն գնում ռեստորան նվագելու կամ որևէ ինչ-որ բանկետ կամ ինչ-որ սենյակ, որ սահմանափակ մարդկանց համար պիտի նվագեն։ Պիտի նվագեն բոլորի համար, բոլոր հայերի համար և նամանավան բոլոր աշխարհի համար, որովհետև գլոբուսիլիա միայն Հայաստանի քարտեզը չի, բոլոր աշխարհի քարտեզն է։ Մերսի։
Յալուց վան պրոջեկտը ձեր խումբն է։ Ես միշտ երևի մտածում եմ, երևի մի քիչ էգոիստաբար կներեք, ասեմ խումբս, բայց ձեր խումբն է, որովհետև նվագենք ձեզ համար, չենք նվագում ինչ-որ սահմանափակ քանակությամբ մարդկանց համար, նվագենք ձեր բոլորի համար, մեր ազգի համար։ Շատ շնորհակալություն։ Sarı yağ çiğ koyun,
Հայր կոմիտասին, մեր հայրիկն է, երաժշտամեջ կոմիտասը մեր հայրիկն է, ինչքան էլ իրան նվիրենք, իրան ինչքան էլ հասկանանք, դեռ շատ հասկանալ տեղ ունի։ Դրա համար ես երաժշտությունը որոշեցի, որպես անսահման շնորհակալության իմաստով հայր կոմիտասին, որովհետև գիտեք մեր ազգը, բոլորս գիտենք հիմա, տխուր բաներից չեմ ուզում խոսեմ, բայց ժամանակի ընթացքում մի սերունդից մյուս սերունդին փոխանցելու ոչ մեր մեղքով պրոբլեմ ենք ունեցել, այսինքն սերունդ ընդհատվելա ընթացքում, որ պիտի փոխանցվեր, այսինքն մի շղթան կորելա, կոտորածներ, պատերազմներ և այլը,
Բայց ինքը ինչպես բոլորդ գիտեք, ինչքան բան է հասել մեզ, փրկել։ Հենց առաջի ստեղծագործությունը, որ հետո առաջ որ կատարեցինք Կոմիտասի գրառածներ Կարնո շորոր, մի խոսքով խոնարհում ենք բոլորս Կոմիտասի առջև, մեր հայրն է։ Իսկ այժմ շատ հետաքրքիր մի բան կարող եմ ասել, մենք իհարկե շատ շրջագայել ենք Արևմտյան Հայաստանում, նյութեր ենք հավաքել, ինչպես որ վերը նշվեց, ձեզ արդեն զեկուցեցին, ինչու զեկուցեցին, որովհետև դուք եք մեր ամենակարևոր գնահատականը, ոչ թե ինչ-որ տարբեր նյութական ինչ-որ կեղծ ատրիբուտներ, այսինքն մեր իսկական ժողովուրդն է մեր մեզ գնահատական տվողը, և ձեզ զեկուցեցինք, որ մենք գնացել ենք Արևմտյան Հայաստան, և բանահավաքությամբ ենք զբաղվել ոչ միայն երաժշտության ոլորտում, և նաև տարբեր ոլորտներում, ազգագրություն, տարազներ, պատմություններ, հեքիաթներ և այլը, ու շատ հետաքրքիր է, որ մենք նվագում էինք երաժշտություններ, համշենական, մանավանդ Արևմտյան Հայաստանի, բայց երբ որ գնացինք և մենք այնտեղ տեսանք այդ ամենը, մեզ համար շատ կարևոր, մենք սկսեցինք լրիվ տարբեր նվագել զգալով, և հիմա ձեզ ներկայացնում ենք Համշենի երգ, որ Համշենի ժողովրդական երգ, ասում է, «Իլիկդ մանիր, մանիր, մատմոնետ, մոնա, մոնա», այդպես է կոչվում երգը, ներկայացնում ենք ձեզ, շնորհակալություն։ Sun oç karmal, bulim er sun oç karmal olim.
batola chamba tola shakaru shirba tola batola chamba tola shakaru shirba tola batola chamba tola shakaru shirba tola batola chamba tola shakaru shirba tola. Keres tam zara hay tam zara inch kalmi antsi sires tam zara hay tam zara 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 le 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 tam zara tam zara hay tam zara le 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 tam zara tam zara hay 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 tam zara.
Շատ շնորհակալություն եմ։ Շատ շնորհակալություն, ուզում եմ ներկայացնեմ, նախ ուզում եմ երկու խոսքով ասեմ շնորհակալություն Երկիր Միությանը, որ որպես իմ գաղափարը, որ ես ուզում էի դավաուցել և ուզում էի, որ իրագործեմ, սատար կանգնեցին և բացի դրանից իրենք շատ հայտնանվել գործեր են արել, շատ շնորհակալություն Երկիր Միությանը և անձնապես Սևակարծրունուն, շատ շնորհակալություն։ Այս բոլոր ծրագրերը իրենց աշխատակցությամբ ամեն ինչը ի կատարեացում Աստծո կամոք։ Ուզում եմ ներկայացնեմ խումբը։ Գարեգին Առաքելյան վոկալ, Նորայր Գափոյան դուդուկ, Գոր Մելքումյան դուդուկ, Հայկ Կարապետյան դուդուկ, Գրիգոր Նորայրի Քարտաշյան բլուլ, Լևոն Հարությունյան մեր զինակոչիկը, մեր խմբի իրացավտան զինվորը ծառայում է հայրենիքին, Սեփան Տեր-Ղևոնդյան, հարվածային, Արտուր Բալջյան, հարվածային, Արեք Սուքյասյան, դայս գիտար, Զարեք Ալստյան, թար, Ռաֆիկ Շաբազյան, կամանչա, մեր աղջիկներին շատ ենք սիրում, մեր երեխաների շատ ենք սիրում, Անահիտ Մխիթարյան, կանոն, Մերի Հևանեսյան, ուդ, Մատլենա Գալստյան, վոկալ, Հատ են ստեղծագործ ձեզ համար, որ լավ եսպես ուրախ, խանդավար և ամենակարվրը հայեցի ու հայկական տրամադրությունով գնակ ես տեղեց, ու թող ես ուշերը ձեզ մոտ մնա միջև մեր մյուս համերգը, որը կլինի չգիտեմ եվ շնակարությունում։